Վերադառնում ենք եթեր, հետևում ենք իրադարձությունների զարգացման առաջին լրատվականի ուղիղ եթերում տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշաղյանը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացում 3 իրադարձություն է տեղի ունեցել։ Հայտարարվել է, որ օգոստոսի 31-ին տեղի կունենա Փաշինյան-Ալիև հանդիպում Միշելի միջտորհության Բրյուսելում, մինչ այդ Ռուսաստանի արտգործնախարարությունը անուսավորում էր, որ նման հանդիպում տեղի ունենալու է Մոսկվայում։ ԵԱԿ-ի միջի խմբում ամերիկացի նոր համանախագահը Պետքարտուղարի Եվրոպական և Եվրասիական հարցերով օգնականի նախկին պաշտոնակատար Ֆիլիպ Ռիքերն է։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը դեսպան Ռիքերին նշանակել է ոչ միայն համանախագահ, այլև Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդականի պաշտոնում։ ԱՄՆ պետքարտուղարի հայտարարությունը կոչ է արձագանքել պաշտոնական Բաքուն, այս 3 կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել, իսկ մնացածը դրանց ածանցյալը։ Հենց այս իրադարձությունների շուրջ կլսենք Հանուն Հանրապետության կուսակցության քաղաքական խորհրդի անդամ իրավագետ Արտաշես Խալաթյանին։ Բարևձեցնում Ինչու Բրյուսելը Մոսկվայի փոխարեն։ Այդ հարցը ճիշտ ասած այսօր իմ մոտ դեռ պատասխան չունի, այստեղ ես կարծում եմ, որ գուցե եւ առանձնակի այսպես ինչ որ բան իմաստ դրանում փնտրել պետք չէ, որովհետեւ մենք ըստ էության որևէ ճեղքում ակնկալել չենք կարող։ Ադրբեջանական կողմը բնականաբար ոգևորված լինելով իր դաշնակիցների եւ սատարողների այսպես նույնպես անկոտրում չակերտավոր կեցվածքով Թուրքիայի եւ Ռուսաստանի կարծրացրել է իր դիրքորոշումը ընդհուպ միջև 2020 թվականի, ես կարծում եմ, նախապատերազմական ժամանակների, որևէ նահանջ չթողնելով իր համար։ Եվ այս առումով թերևս կրկին միջազգային հանրությունը անկախ երևի թե փոխադարձ անվստահությունից, որ կար Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև, անգամ կարելի ասել կոնֆրոնտացիայի շատ բարձր աստիճանից, միջազգային հանրությունը փորձելու է մոդերացնել այս կոնֆլիկտը կրկին ուղղակի էսկալացիա թույլ չտալու համար։ Ես կարծում եմ, որ այս առումով ճեղքում, որպես այդպիսին, չի սպասվում, եւ այդ առումով անգամ էական չէ, թե որտեղ են հանդիպում կողմերը։ Թերևս այստեղ շատ կարևոր է, որ երևի թե ժամանակ ձգելը այսօր նաև մեզ համար շատ կարևոր է։ Բայց պարոն Խարաթյան, փորձագետներն ասում են, որ օրինակ Բրյուսելյան հանդիպումը, դրանից հաջորդող գործընթացները, փոխվարչապետների մակարդակով հանդիպում այլ ֆորմատով կարող է վշակյալով բեկում բերել իրադարձություններին, գործընթացներին, այն առումով, որ այն, որ Բաքվին հնարավոր է եղել, այսպես ասած, բերել կրկին բանակցային սեղան, նշանակում է, որ Բաքուն ունի կոնկրետ օրակարգ, այդ օրակարգով գնալու է Բրյուսել։ Այսինքն, առանց նման օրակարգի, առանց կոնկրետ խնդիր լուծելու Ադրբեջանին դժվար կլիներ հասցնել Բրյուսել, մանավանդ երբ որ դրանից առաջ հայտնի դարձա, որ Հաջիև Գրիգորյան հանդիպում մեկ հանդիպում չէր կայացել հենց ադրբեջանական կողմի որոշմամբ։ Տեսեք, Ադրբեջանի համար խիստ կարևոր է իր ուրեմն պատերազմական արդյունքների միջազգային լեգիտիմացումը, եւ այդ առումով այսօր թերևս Ալիևը ոչ պակաս քան հայկական կողմը ունի արտաքին քաղաքական հարթակների դիվերսիֆիկացման կարիք արցախյան բանակցությունների կամ հայ-ադրբեջանական, ինչու, որովհետեւ միջազգային իրավակարգի այս վակումային իրավիճակում եւ երբ ուժային բալանսը, որը նախկինում տասնամյակներ շարունակ գործում էր, կարելի ասել խարխրվել է կամ քանդվել է, Ռուսաստանը անգամ Թուրքիայի աջակցությամբ ի վիճակի չէ միայնակ միջազգային հանրության կողմից լեգիտիմացվող որևէ հանգուցալուծման հասնել որևէ միջազգային նշանակության հարցում եւ կոնֆլիկտում։ Եվ հետեւաբար, որքան էլ որ Ալիևը հոխորտում է, մենք դրա մասին դեռ կխոսենք նույն Ռիքերի նշանակման հետ կապված եւ այլն եւ այլն։ Կասենք դրան։ Հա, դա ընդհանրապես այսպես ասենք, ես կարծում եմ ներքաղաքական ներքին իր սպառման համար է արվում, եւ իրականում Ալիևը այո ունի նաեւ Արևմուտքի կողմից որոշակի աջակցության կարիք իր օրակարգի սպասարկման համար։ Այնպես որ Միշելի այդ հանդիպումը Ալիևը փորձելու է օգտագործել այդ նպատակով։ Մյուս կողմից մեզ համար շատ կարևոր են բանակցությունները ինքնին, որպեսզի չառաջանա կոմունիկացիոն վակում, որը որ կարող է բերել պատերազմի։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի նման ուրեմն իրավիճակ չլինի։ Հիշում ենք, որ նախքան ուրեմն
44-օրյա պատերազմը դեռ Սերժ Սարգսյանի ժամանակ բավականին երկար ժամանակահատվածում որևէ առարկայական բանակցություն տեղի չէր ունենում, հետագայում մոտ 1 տարի պահանջվեց, որպեսզի ընդհանրապես ինչ որ թեկուս հեղեղու կորակարգ ձևավորվի, որպեսզի Փաշինյանն ու Ալիևը գոնե իրար հետ երբեմն հանդիպեն, եւ այդ ամբողջ բանակցային վակումը ի վերջո ավարտվեց պատերազմը։ Հիմա մեզ համար կարևորը բանակցություններն են ինքնին, սակայն նաեւ շատ կարևոր է մեր կարմիր գծերի գծումը։ Բանակցությունը, բանակցությունը, երկխոսությունը միշտ էլ կարևոր է այս առումով, բայց երբ որ մենք հստակորեն տեսնում ենք Բաքվի պահանջները, օրակարգը ձևակերպած, որով նա գնում է այդ բանակցություններին, նույն բրյուսելյան բանակցություններին, հայկական կողմը կոնտր օրակարգ կարծես թե չունի, մենք անընդհատ խոսում ենք խաղաղության պայմանական ասած օրակարգի մասին, դա այնքան երերուն այս պայմաններում, մանավանդ Լաչինի դեպքը, երբ որ հաշվի ենք առնում եւ այլն, տպավորությունը, որ մենք առանց օրակարգի գնում ենք այն թղթե շրեփի տրամաբանությամբ, հա, այստեղ մենք ինչ ունենք, ինչ պետք է ձևակերպենք։ Մենք, ես կարծում եմ, այդքան էլ այդպես չէ, ուղղակի ի տարբերություն Ալիևի, որը պատերազմի հաղթած կողմն է եւ իրականում ցավոք սրտի, ինչպես վարչապետը իր օգոստոսի 23-ին, ուրեմն անկախության հռչակագրի օրվա հետ կապված իր ելույթում ուղերձում նշեց, մեր դաշնակիցը հիմնական այսօր նաև դաշնակցում է մեր թշնամու հետ, մենք դուրս չենք իմացել դրա մասին, եւ դրան նաև այս պատերազմն է նաև գումարվել, որը որ թուլացրել է մեր դիրքերը, եւ մենք փորձում ենք շատ ավելի այսպես եզոպոսյան լեզվով կամ դիվանագիտական լեզվով շատ զգուշությամբ առաջ մղել մեր ուղարակարգը ի տարբերություն Ալիևի այդ ամբռնազբոր շփացած վիճակի, եւ դա կարող է, այսպես եթե հետևողական չեն մարդիկ ուսումնասիրում պաշտոնական Երևանի, ուրեմն դիրքորոշ պաշտոնական հայտարարությունները, կարող է այդպիսի տպավորություն ստեղծվել, որ մենք օրակարգ չունենք մեր սեփական իրականում, բայց այդ օրակարգը խաղաղության դարաշրջանում բացել է, տեսեք, խաղաղության դարաշրջանի հանգույն մենք ունենք իրականում բավականին ռացիոնալ որոշակի հարցեր, որ մենք առաջադրում ենք մոտ 1 ամիս առաջ, կարծեմ նախորդիվ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը բարձրացրեց Արցախի կարգավիճակի եւ ածանցյալ հարցերի շուրջ բանակցությունները հայ-ադրբեջանական, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների շուրջ տարվող բանակցություններից տարանջատելու թեզը, որը որ շատ կարեւոր է ինքնին, որովհետեւ դրանով, եթե մենք կհասնենք նման հաջողության, դրանով մենք կարողանանք ուրեմն խուսափել Լաչինի միջանցքի եւ Զանգեզուրի միջանցքի նույնականացումից, եւ դա մի մեծ, այսպես, բարտերային գործարք դարձնելուց, ինչին որ ձգտում է Ադրբեջանը, ասում եմ, եթե դուք ուզում եք Լաչինի կամ նոր կառուցվող ճանապարհ, Լաչինը փակված թեմա չէ, այլևս, տեսեք, Լաչինի փոխարեն մենք ունենալու ենք այլընտրանքային ճանապարհ, հիմա Ալիևը ըստ էության ասում է հետեւյալը, եթե չեք ուզում, որպես ես այդտեղ մտցնեմ մաքսային ռեժիմ, որը որ կնշանակի Արցախի անկախացումը, մենք չի բխել նոյեմբերինի հայտարարության դրույթներից, այո, բայց այսօր Ալիևը փորձում է նորանոր պահանջներ առաջադրել, որը որ նաև երևի թե օգտվում է նրանից, որ հայտարարությունը որպես ընդհանրապես իրավական փաստաթուղթ, անգամ դա իրավականն էլ կարելի է չանվանել, դա քաղաքական փաստաթուղթ է, որը որ իրավական հետևանքներ անգամ ըստ միջազգային իրավունքի չի առաջացնում, այսինքն Ադրբեջանը ինչպես օգտվելով է հեղեղու իրավիճակից, ըստ էության ինքը փորձում է ձևախեղել կամ ձևափոխել այդ փաստաթուղթը, եւ հակազդություն չունի, որ եւ ոչ ռուսական կողմից, այո, եւ դրա համար հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ հայտարարությունը ցավոք սրտի, եւ երբ Պուտինը ասում էր ես եմ գրել այդ հայտարարությունը, այդ հայտարարությունը ցավոք սրտի դուրս է եկել Արցախյան հակամարտության, այսպես ասենք, տիրույթից, եւ անգամ արդեն կարգավորում է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները, որտեղ այնտեղ խոսվում է մի արեմտյան, ուրեմն Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև ցամաքային հուսալի կապի ապահովման մասին, ապա շրջապակման մասին եւ այլն, հիմա մենք փորձում ենք տարանջատել այս երկու հարցադրումները, որոնք որ միշտ են եղել գոնե պաշտոնապես տարանջատ Հայաստանի համար, եւ միայն այս պարտությունը բերեց նրան, որ կարծես Ադրբեջանի այդ վաղեմի երազանքը, այդ ամեն ինչը մեկ փաթեթով դիտարկելու, այսպես մի սուալյուն ստացավ, երի մեկ էլ այդպիսի բան եղել է Ռոբերտ Քոչյանի օրոք եւ Մեղրի միջանցքային բանակցում, որը նույնպես, այո, որևէ կերպ չէր կարող աղերսվել Արցախյան հիմնախնդրի հետ։ Հիմա դա մեկ հայեցակարգային դրույթ, որ Արցախի հակամարտությունը
Եդրաշուշ տարվող բանակցությունները պետք է տարանջատվեն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների սահմանների դելիմիտացիայից եւ այլն, որովհետեւ Արցախի հարցը դա իրավունքի հարց է, ինչպես ասում են վարչապետը, որովհետեւ այսօր կարծես թե Արցախի հարցով տարբեր գնահատականների, տարբեր տեղեկությունների, կարծես թե մի, չասեմ ֆորմատ, բայց կա ուղիղ երկխոսություն Արցախյան իշխանությունների եւ Ադրբեջանի միջեւ Ռուսաստանի միջնորդությամբ, կարծես թե այսպես իրենք ներքին իրենց խնդիրները որոշել են իրենք լուծել։ Տեսեք, այ այստեղ մենք գալիս ենք հաջորդ երևի թե ածանցվող իմ նշած առաջին կետից դրույթին, ուրեմն որն է Արցախու, Արցախի անվտանգության իրական երաշխավորի սահմանման հարցը։ Հենց այնպես չէ, որ մեր իշխանությունները ժամանակ առ ժամանակ նշում են, որ դրա հիմնական պատասխանատուն ռուս խաղաղապանն են, դա շատ ճշգրիտ իրավիճակի հատկորոշում է, որովհետև նայեք, ներքին այսպես որոշ, այսպես ասենք, դիմադիր շրջանակներ ներքաղաքական դիվիդենդներ շահելու, ինչպես նաև աշխարհակաղակական հայտնի լոյալություն ցույց տալու նպատակով փորձում են ուրեմն Հայաստանը ներկայացնել որպես գարանտ Արցախի անվտանգության, ուրեմն եւ պաշտպանության, ինչպես նախապատերազմյան շրջանում էր, բայց աշխարհակաղակական իրողությունները, արտաքին քաղաքական իրողությունները փոխվել են եւ այսօր իրերը կոչելով իրենց անվանումներով մեր իշխանությունը հաջորդ հայեցակարգային թեզն է ըստ էության առաջ բերում, որն է Արցախի անվտանգության հիմնական պատասխանատուն ռուս խաղաղապաներն են, որը այլ կերպ նշանակում է Ռուսաստանն է դրա պատասխանատուն։ Դա նաև նշանակում է, որ ինստինքյան Արցախի հարցը որպես այդպիսին Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցից տարանջատ խնդիր է, որովհետև ի տարբերություն Արցախի, որի վրա մենք այսօր փաստացի չունենք միջազգային իրավունքին հայտնի արդյունավետ վերահսկողություն, որը 20 տարի ունեցել ենք, դրա այսօր այդ արդյունավետ վերահսկողությունը Արցախի մի հատվածի նկատմամբ ունի Ռուսաստանը, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները երկու միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան պետությունների հարաբերությունները, որտեղ մենք ունենք եւ պարտավոր ենք ունենալ ուրեմն սեփական կարծիք եւ մենք ենք վերահսկում մեր սուվերեն տարածքը եւ մեր սուվերեն կարծիքը, մոտեցումը, դիրքորոշումը նաեւ միջազգային հանրության համար այս հարցի շուրջ շատ ավելի ընկալել է եւ դրա համար մենք տեսնում ենք, որ Զանգեզուրի միջանցքի հարցը միջազգային հանրության համար ավելի հասկանալի է դրա վտանգավորությունը, գոնե միջազգային հանրության մի հատվածի համար, նախև առաջ Իրանի, եւ ես կարծում եմ, որ ըստ իրենց պաշտոնական հայտարարությունների, ես կարծում նաև ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի, իսկ Արցախի հարցը հաշվի առնելով, որ այդտեղ Ռուսաստանը փաստորեն միանձնյա մխրճվել է այս խնդրի մեջ, դուրս թողնելով փաստացի ԱՄՆ-ին եւ Ֆրանսիային, այսօր շատ ավելի մեզ համար օգտավետ է այդ հարցը այո թողնել Ռուսաստանը, ընդ որում հետաքրքիրն է, որ Ռուսաստանը հասկանում է դրա վտանգավորությունը իր համար եւ փորձում է մեզ նույնպես, այսպես ասենք, կիսել պատասխանատվությունը մեզ հետ, որքան էլ որ ասիմետրիկ չեն մեր այսօրվա կարգավիճակները, եւ մենք փորձում ենք հակառակը, ասենք, ասում ենք, եղբայր, դու այսօր ստանձնել ես պատասխանատվություն, դու այսօր խաղաղապահ առաքելություն ես իրականացնում տարածաշրջանում, ինչեւ հարցի շուրջ, չգիտեմ, արտաքին քաղաքական կոնյուկտուրայի փոփոխությունը եւ այլն, դու ես այդ հիմնական պատասխանը, հետեւապես Արցախի հետ կապված ցանկացած հարց, այո, Ռուսաստանի պատասխանատվության տիրույթում է գտնվում եւ երևի թե պատահական չէ, որ այո, Ռուսաստանը փորձում է քաջալերել Արցախի իշխանություններին, ուղղակի կապի մեջ մտնել Ադրբեջանի հետ, ընդ որում սա, ես ասեմ, այդքան էլ վատ բան չէ, առաջի հայացքից կարող է թվալ, որ դա պարզապես արցախցիների անօգտականության դրսևորում է, բայց եթե դա ստանա ինչ-որ ինստիտուցիոնալ միսու արյուն, կարող է Ադրբեջանը ուղղակի թակարդի մեջ ընկնել, ստացվում է, որ Ադրբեջանը ճանաչում է Արցախին, Ադրբեջանը ասում է, իմ քաղաքացիներն են, այդպես հայտարարությունն է Ալիևն անում, հա, բայց որքան էլ որ ինքը ասում է իր քաղաքացիներն են, այդ մարդկանց ընտրել է Արցախի ժողովուրդը այն սահմանադրության շրջանակներում, այո, այն սահմանադրության շրջանակներում, որը չի ընդունում Ադրբեջանը, եւ եթե այդուհանդերձ կա որոշակի կոմունիկացիա Ադրբեջանի եւ Արցախի միջեւ, շատ հնարավոր է, որ Ադրբեջանը ինչ որ պահի ուղղակի մենք այսպես պարզի, որ ինքը փաստացի այն նույն կոմունիկացիոն բանի մեջ է գտնվում ֆորմատի, որում գտնվում է առաջին պատերազմի ժամանակ, մենք հիշում ենք, որ այն ժամանակ ուղիղ կապ կար օրինակ Սամվել Բաբայանի եւ իրենց պաշտպանության նախարարի միջեւ, հիմա փաստորեն մոտապես նույնն է, Արցախի ուրեմն ռազմաքաղական իշխանության ներկայացիչները շփվում են Ադրբեջանի որոշակի ռազմաքաղական, չեմ ասում բարձրագույն, բայց բավականին բարձրաստիճան ներկայացիչների հետ, այսինքն այդ դերաբաշխումը, եթե ստացվի, իհարկե հաջողվի, մեզ համար կարող է դեեսկալացիայի, իրավիճակի դեեսկալացիայի շատ լուրջ
կռվան դառնալ եւ թույլ տալ մեզ կենտրոնանալ Հայաստանի ինքնիշխան տարածքի շուրջ հյուսվող այս դավադիր զարգացումների կանխարգելման վրա։ Պարոն Խալաթյան, Վաշինգտոնը վերջին համանախագահին նշանակել էր 2 ամիս առաջ, հա, նոր համանախագահ, ես ինչպես հաղորդման սկզբում նշեցի, Ֆիլիպ Ռիքեր, բավական հարուստ դիվանագիտական փորձով անց, նաև աստիճան ունեցող, ի տարբերություն մեր նախորդ դեսպանի։ Սա նշանակում է արդյոք, որ ՇԱՄՆ-ն Արաֆային Կովկասում խմբագրում է իր քաղաքականությունը։ Ընդհանրապես ցանկացած ուրեմն պետության վերաբերմունք այս կամ այն միջազգային քաղաքական հարցի պետք է դատել նաև նրանով, թե ով է համակարգում այդ հարցի այսպես կառավարումը տվյալ երկրի կողմից, հա, ով է զբաղվում այդ հարցերով։ Տվյալ պարագայում նման ռանգի դիվանագետի նշանակումը ցույց է տալիս, թե որքան կարևոր է տարածաշրջանը ԱՄՆ-ի համար, հա։ Նա եղել է տարբեր երկրներում դեսպան, դեսպանոր, փոխդեսպան, նաև օգնական եվրոպական եվրասիական։ Ես ձեզ ասեմ, որ ԱՄՆ-ի արտաքին քաղաքական եւ ընդհանրապես կառավարման աստիճանակարգության մեջ օգնականը շատ ազդեցիկ պաշտոն է, դա մեզանում հայտնի օգնականի ինստիտուտը չէ, եւ դա նշանակում է, որ փաստացի այդ անձը խորամուխ է այս տարածաշրջանում եւ ընդհանրապես բավականին հարգված անձնավորություն է դիվանագիտական իերարխիայում ԱՄՆ-ը, եւ դա նշանակում է, որ ԱՄՆ-ն լրջորեն հետաքրքրված է այս տարածաշրջանում եւ այդ տարածաշրջանի կոնֆլիկտներով, որոնք են Ռուսաստան-Վրաստան փաստացի կոնֆլիկտը եւ Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտը, եւ այն հանգամանքը, որ այս երկու առանցքային հարցերով զբաղվում է մեկ դիվանագետ, դա նշանակում է, որ նաեւ ԱՄՆ-ն փաթեթով է նայում այս հարցերի կարգավորմանը, ընդհանուր տարածաշրջանը որպես մեկ ամբողջություն դիտարկելով, ի տարբերություն օրինակ Ռուսաստանի, որը տասնամյակներ շարունակ հին բյուզանդական ավանդույթի հանգույն բաժանիր որ տիրես սկզբունքով միշտ փորձել է տարածաշրջանը բաժանել ազդեցության գոտիների, հա, եւ դա է նաեւ պատճառը, որ օրինակ շուրջ 2 տասնամյակ Հայաստանը ունենալով ահռելի պոտենցիալ հարաբերությունները զարգացնելու թե Վրաստանի, թե Իրանի հետ, փաստացի ակնհայտորեն որոշակի օրեն կաշկանդված էր այդ հարաբերությունները առաջ մղելու գործում, որովհետև հակառակ պարագան թույլ կտար Հայաստանին ինտեգրվել տարածաշրջանային զարգացումներին եւ ընդհանրապես տարածաշրջանային հաբ դառնալ։ Իսկ ԱՄՆ-ի քաղաքականությունը ի հակառակ Ռուսաստանի հենց ավելի ինտեգրող բնույթ ունի, եւ դա է նաեւ պատճառը, որ կրկնեմ, այս բարձրաստիճան դիվանագետը փաստորեն ամբողջ կոնֆլիկտների այսպես քարտեզն է համակարգելու Անդրկովկասի տարածաշրջանում։ Այսինքն նաև ԱՄՆ-ն այստեղ նաև մրցակցային տրամաբանությամբ է փորձելու։ Անշուշտ, դրանում կասկած չկա, բայց եւ այստեղ ես մի բան եմ ցանկանում մատնանշել, որ թե Ռուսաստանի եւ թե ԱՄՆ-ի համար ձեռնտու չէ նոր էսկալացիան, որովհետեւ ուկրաինական պատերազմը այնքան ռեսուրս, այնքան էներգիա է տանում, այսպես ասենք, աշխարհակահական հիմնական կենտրոններից, եւ այնքան ֆինանսական ծախսեր է ենթադրում, որ նոր պատերազմի օջախի բռնկումը թե Ռուսաստանին ձեռնտու չէ, որովհետեւ Ռուսաստանը պարզապես հյուծվում է այս պատերազմ ուկրաինական ճակատում, թե նաեւ ԱՄՆ-ի համար, եւ չի բացառվում, որ որքան էլ որ անտագոնիստական ուժեր են, իրենք ինչ որ տեղ ունենան շահերի բնական համադրում, որ նոր էսկալացիա տարածաշրջանում, այն էլ այն դեպքում, երբ կա օրինակ ԱՄՆ-ի համար Իրանի խնդիրը, երբ զգուշ հավատեսություն կա, որ կարող է սառույցը տեղից շարժվել, Ռուսաստանի համար, ինչպես նշեցի, փաստորեն իր թիկունքում նոր կոնֆլիկտի սանձազերծումը որևէ կերպ չի նպաստելու Ռուսաստանի շահերի առաջմղմանը, չի բացառվում, որ այդ մրցակցությունը նաև հավասարակշռող ազդեցություն ունենա, եւ փոխադարձաբար հսկելով միմյանց, գոնե թույլ չտան, որ կոնֆլիկտ բռնկվի։ Այստեղ մի նշանակում էր հետաքրքիր, երբ որ հայտնի դարձավ, իհարկե չգիտեմ որքանով պետք է կապել կամ ոչ, Ռիքեր նշանակվել է Միսկի խմբի ամերիկացի համանախագահ եւ այլն, Հայաստանը փոխեց Վրաստանում իր դեսպանին։ Ասեմ, որ անձամբ դեսպանին, նորանշանակ դեսպանին ճանաչում եմ դեռևս Գերմանիայում ուսանելու ժամանակներից, բավականին բազմափորձ դեսպան է, որը նաև Գերմանիայում ոչ միայն Գերմանիայի դեսպանն է եղել, այլ նաև գիտական, հասարակական եւ դիվանագիտական բազմամյա գործունեություն է ծավալել Գերմանիայում, հետո մենք գիտենք, թե որ պատմականորեն ինչպիսի ազդեցություն ունի
աշխարհ քաղաքական եւ աշխարհատնտեսական, ուրեմն Գերմանիա, Վրաստանի վրա, այսինքն ես կարծում եմ, որ Դեսպան Սմբատյանը այսպես թե այնպես առիթ ունեցել է նաեւ Վրաստանի հետ որոշակի թեկուս չհրապարակվող իր դիվանագիտական ծառայությունից բխող կապեր ունենալ եւ պատահական չէ, որ ինձ ինքն է ստանձնում Վրաստանում Հայաստանի դեսպանի պաշտոնը, ես կարծում եմ, որ սա էլ այդ նույն սկզբունքով, որ ես նշեցի, անձի հետագիծը տվյալ պարագայում մասնագիտական ցույց է տալիս, որ Հայաստանը մեկ մակարդակ բարձրացնում է իր հետաքրքրվածությունը հայ-վրացական հարաբերություններով, նշանակելով նման բագաժով եւ բավականին, ես կասեմ, հաջող կամ գոնե առանց էական էքսցեսների դիվանագիտական կարիերա արած անձի նշանակելով այդ պաշտոնում, ես կարծում եմ, որ Հայաստանի համար նոր, այսպես կարող են հնարավորություններ բացվել, այո։ Բաքվին արդեն արձագանքին գանք Բլինքենի նշանակման վերաբերյալ, մեջբերեմ։ Գրեթե չգործող Մինսկի խումբը վերակենդանացնելու փորձերը կարող են հանգեցնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից Միացյալ Նահանգների հեռացման, ասել է արտգործնախարարության ներկայացուցիչը Բաքվի, հավելելով Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, Ղարաբաղն էլ Ադրբեջանի անկախտելի մասն է։ Տեսեք, ընդհանրապես միջազգային իրավունքում կա այսպիսի մի արտահայտություն, կոչվում է puppet state, այսինքն շնիկ պետություն։ Իհարկե արտաքուստ մենք կարող ենք ասել, որ ու շնիկ պետությունները դրանք այն պետություններն են, որոնք, չգիտեմ, ունեն բանա թույլ են տարածքային եւ որևէ ռեսուրսներ չունեն եւ ակնհայտորեն այս կամ այն պետության, ուրեմն, պրոտեկտորատի տակ են, բայց Ադրբեջանը, որքան էլ որ մենք արտաքուստ կարող ենք ասել, չէ, ոնց հզոր, չգիտեմ, հարուստ ծաղկում պետությունը, իրականում Ադրբեջանը որպես այդպիսին հանդիսանում է տարածաշրջանային գործիք, տարածաշրջանային հիմնական դերակատարների համար։ Եվ այսօր Ադրբեջանը հանդիսանում է Ռուսաստանի եւ Թուրքիայի համար իրենց ռեգիոնալ հավակնությունների սպասարկման գործիք, եւ հետեւաբար Ադրբեջանի այս արտակուստ խրող հայտարարությունը ոչ թե Ադրբեջանի քաշային կատեգորիայի բարձրացման ապացույցն է, այլ պարզապես Ալիևը մի խոսող գլուխ է, որը պարզապես արտահայտում է այն մտքերը, որոնք որ ուրեմն հուշում են իրեն իր, այսպես ասենք, աշխարհակաղակական հայտնի հովանավորները, եւ սա նաեւ մատնում է այդ հովանավորների մտավախությունները եւ նյարդայնությունը, որ ԱՄՆ նոր նաեւ դիվանագիտական գործիքակազմով եւ բեկումնային հաշվի առնելով աշխարհում տեղի ունեցող այդ կոնֆրոնտացիան եւ բևեռացումը սև սպիտակ ձևաչափով, դա նաեւ կարող է այլ ավելի ագրեսիվ դարձնել ԱՄՆ-ի դիվանագիտությունը, չեմ ասում ռազմական, այլ բուն դիվանագիտական առումով, եւ դա նշանակում է, որ ԱՄՆ-ն կարող է շատ ավելի անզիջում դառնալ սեփական դիվանագիտական օրակարգը թելադրելու հարցում։ Իսկ այդ օրակարգը ըստ էության հայտնի է ԱՄՆ-ն, ինչպես նաեւ ԱՄՆ-ի հետ նույն համակարծիք հանդիսացող Ֆրանսիան գտնում են, որ Արցախի հարցը կարգավորված չէ, եւ մենք ըստ էության ես կարծում եմ, որ այսօր առիթ եմ ունեցել, սա Բաքվի վախերի մասին է նաեւ խոսում, այո, եւ դա էի ուզում ասել, որ այսօր մեկ այլ տաղավարում առիթ եմ ունեցել նշելու, որ ընդհանուր առմամբ գոնե եվրատլանտյան հանրույթի համար Արցախյան հիմնահարցում փակված է թերևս մեկ թեմա, դա 7 շրջանների հարցն է, այսինքն այսօր Ադրբեջանը, որը փորձում է կոնսոլիդացնել միջազգային հանրությանը իր ախտանակի ճանաչման շուրջ, ցավալիորեն արձանագրում է, որ այդքան ռեսուրս ծախսելուց հետո ինքը մենակ մեկ, միայն մեկ հարցի է հարցում է հաջողության ասել, այն էլ մի հարցի, հա, մի հարցում, որը ըստ էության Հայաստանը երբեք չի վիճարկել, պարզապես ասել է, որ պետք է զիջումները լինեն սիմետրիկ, ոչ թե ասիմետրիկ։ Մնացած հարցերում Արցախի կարգավիճակի հարց, այդ թվում Շուշիի եւ Հադրութի կարգավիճակների բաց մնալը, մշակութային ժառանգության հարցը, փախստականների վերադարձի հարցը, որը ըստ էության միջազգային հանրության համար գոնե եվրոպական, եվրատլանտյան հատվածի համար միշտ եղել է պարիտետային, այսինքն գոնե չի նշվել, որ դա ադրբեջանցիներին է միայն վերաբերում, դա նշանակում է, որ եթե եվրատլանտյան հանրությունը ակտիվորեն ներգրավի է զբանակցություններում, ռուս-թուրքական օրակարգը, որը ենթադրում է Արցախի կարգավիճակի ճանաչում Ադրբեջանի սահմաններում, դրա մասին խոսացել է եւ Էրդողանը եւ Պուտինը, որ դա Ադրբեջանի սուվերեն տարածքն է,
Rus-turcakan urakarki hajort harce. Da, uremen Hayastani ev Azerbaijani michev hamaparphak khagavutyan paymanagri kankumne arants Artsakhi harci asteutyan taranjatman entanur patetits, vore vor asteutyan nuynpes hakotnya evratantsyan urakarkin, da nishanakum e vor yete AMN-n legitimoren nerarvi es gortsentatsum ev YAK-ը miski khumbn el iravabanoren Շարունակում է գործել, որքան էլ վարա, այո, փաստացի կազմալուծված է, բայց հասնել ԵԱԿ-ի մանդատի չեղարկմանը վեր է ռուս-թուրքական տանդեմի շահերից։ Այո, այստեղ մենք տեսնում ենք, որ այդ առումով նյարդայնությունը, որը որ գալիս է Ադրբեջանից, միանգամայն հասկանալի է, եւ եթե մենք նաեւ դրան գումարում ենք Իրան արևմուտք ձնհալը, որը ակնհայտորեն կա, եւ Իրանի կշռի բարձրացումը, եւ ես չեմ բացառում, որ արևմուտքը կփորձի Իրանի միջոցով հավասարակշռել իր կարծես ազդեցությունից դուրս գալ փորձող Թուրքիային եւ նաեւ Ռուսաստանին, դա նշանակում է, որ ռուս-թուրքական ուրեմն տարածաշրջանը բաժանելու ծրագիրը կարող է փլուզվել, եւ դրա համար էլ իսկ Ադրբեջանի համար էլ դա այնքանով է Ալիևի համար ավելի ճիշտ վտանգավոր, որ եթե վերջում պարզ դառնա, որ Արցախի հարցը ամենևին լուծված չէ եւ պարզապես Ալիևը իր ընդամենը կորցրած 7 տարածքներն է հետ նվաճել, որը կարող էր առանց պատերազմի եւ ռեսուրսների բանացային պրոցեսը։ Այո, դա նշանակում է, որ իր ժողովուրդը հաշիվ է պահանջել իրենց։ Ի վերջո մենք խոսում ենք մեր զոհերի մասին, բայց մոտապես միջազգային, այսպես ուրեմն աղբյուրները խոսում են մոտապես 25,000 զոհի մասին Ադրբեջանում պատերազմի ընթացքում, այսինքն մենք չենք խոսում Ադրբեջանի կորցրած ռեսուրսների մասին, ի վերջո կարող եմ մի օր պարզել, որ դա պյուրոսյան հաղթանակ է Ադրբեջանի համար։ Այսօր Ադրբեջանի ղեկավարը փորձում է ցանկացած փոքր համենդպս ձեռքբերում ներկայացնել նույն Լաչինի դեպքում, այն ուղերձը, որը հղեց, թե մենք վերջապես Լաչինում ենք եւ այն, եւ նպատակ ունի ներքին հանրության, ներքին լսարանի համար, այսպես կրկին, հա, այսպես հույս տալու կամ հույս տալու, որ եւ տեսեք, մի այսպիսի հարց էլ կա, ի վերջո Ալիևը երբեք անկեղծորեն չի խոսում իր ժողովրդի հետ, որ եթե անգամ Ռուսաստանի կողմից չի վիճարկվում Հայաստանի հետ Արցախի ցամաքային միջանցքային բնույթի այս դեպքում կապի անհրաժեշտությունը, դա նշանակում է, որ միջազգային հանրությունը այդուհանդերձ, հատկապես եվրատլանտյան մասը, կամ այսպես ասենք, Ռուսաստանը յուրովի, Ամերիկան եւ Ֆրանսիան յուրովի, բայց հասկանում են, որ Արցախի հարցը գոնե Ադրբեջանի ներքին իրավասության խնդիր չէ, ի վերջո Ադրբեջանում բազմաթիվ ազգային փոքրամասնություններ են ապրում, եւ օրինակ կամ պարսկալեզու թալիշները, թաթերը, հա, որոնք որ այդ նույն հաջողությամբ ինչու օրինակ Իրանի հետ միջանցքային կապ չի ապահովում այդ ազգություններով բնակեցված տարածքների հետ, այսինքն ակնհայտ է, որ սա սովորական ներքին հարց չէ ինչ որ ազգային հանրույթի։ Ուղղակի Ռուսաստանի համար շատ կարևոր է հետևյալը, նա փորձում է Ադրբեջանին ինտեգրել իր իրավասության տիրույթ, եւ դրա համար վերջի 10 տարին շեշտակի փոխել է իր քաղաքականությունը, փորձում է պարզապես Արցախով գայթակղել Ադրբեջանին, որպեսզի բերի Ադրբեջանին ԵԱՏՄ-ը, ՀԱՊԿ եւ այլն, բայց ընդհանուր առմամբ միջազգային հանրությունը, այդ թվում Ռուսաստանը ժամանակին 94 թվականից սկսած, երբևէ չի վիճարկել այն հանգամանքը, որ Արցախահայությունը պետք է ունենա հատուկ կարգավիճակ, դա Արցախի սովորական ներքաղաքական հարց չէ, այլապես ինչու պետք է միջազգային հանրությունը բանակցեր Ադրբեջանի եւ բանակցեր Հայաստանի եւ ըստ Ադրբեջանի իր որևէ տարածքի միջև միջանցքային կապի մասին, հա, այսինքն մենք տեսնում ենք, որ իրականում այնքան էլ բանը, այսպես ասենք, ամենակարող չէ Ալիևը եւ այնքան էլ անխոցելի չէ Ադրբեջանը։ Ի վերջո Ալիևը ստիպված է հանդուրժել իր տարածքի մի մասի տրամադրմանը այլ պետությանը որպես միջանցք, միջազգային հանրության
համաձայնության ներքո ի տարբերություն Զանգեզուրի միջանցքի, որտեղ որ միջազգային հանրությունը ամենևին էլ համակարծիք չէ, այստեղ ընդամենը ռուս-թուրքական խիստ պրագմատիկ ուրեմն այս ռոպեական շահերն են ընդամենը։ Խաչմերուկ է այլ խոշոր խաղացողների, որը լրիվ այլ թեմա է, մենք մի առիթ կունենանք նաև խոսելու այդ մասին։ Բայց պետք չէ այդքան, այսպես ասենք, նվաղած եւ այդքան անինքնավստահ ներկայացնել մեր դիրքերը։ Այո, ծանր է, այո, դժվար է, բայց ի վերջո եթե կողքից նայում ես, անելանելի չէ։ Շնորհակալ եմ, պարոն Խալաթյան, կարևոր արձանագրումների համար։ Ես հիշեցնեմ, լսում էին Կանոն Հանրապետության Խոսակցության քաղաքական խորհրդի անդամ իրավագետ Արտաշես Խալաթյանին։